Ոսանողների մշակած սարքը հողի տվյալները փոխանցում է համակարգչին։ Չափում է խոնավությունը, հողի ջերմաստիճանը, նաև հաշվում բարարտանյութի պակասը։ Այս տվյալները մեզ օգնում են, որբիսի կազմենք ճիշտ вороկման ռեժիմ։ Ինչպես պլանավորել ջրային ճարին ճարների բաշխումը, հասկանալ որքան ջուր է անհրաժեշտ բույսին կամ հողին։ Ջրային հողային ռեսուրսների կառավարման տեխնոլոգիական հետազոտական կենտրոնի նոր սարքերը ագրարային ուսանողներին թույլ են տալիս կատարել ճիշտ հաշվարկ եւ նոր տեխնոլոգիաների կիր Մենք մշակում ենք Հայաստանում առաջին անգամ կաթիլային եւան ձևացման ռոբոկման նոր մեծ։ Սա շատ կարեւոր քննքի կարող է լոցել պետության համար ռազմավարական առումով։ Այստեղ ռոբոկման ժամբարաշինության, ժամատակարարման, նախագծերի կառուցման եւ շահագործման բնագավառների մասնակիցներ են պատրաստում։ Պրոֆեսոր Եղեզրան ասում է, աշխարհը տեխնոլոգիական կառավարման համակարգերում նորամուծությունների պակաս ունի։ Խնդիրը դրանց տեղայնացումը Հայաստանում։ Ուն ենք, ման, կապած, ման, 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 ունենք вороկման նորագույն տեխնոլոգիաների հետ կապված կաթիլային вороկման, ցանտաուային вороկման, անձերավաստման տարբեր սարքավորումներ։ Միաժամանակ ունենք չափիչներ, որոնք վերաբերվում են ժամանակակից արդի գեոդեզական չափումներին որը որի միջոցով մենք կատարում ենք նաև ճապագրման դաշտային աշխատանքներ։ Կենտրոնում ուսումնասիրում են հողային եւ ջրային ռեսուրսների օգտագործման արդյունավետությունը։ Ջրամբարաշինարարությունը, արախնային ուղեցունը, բայց 1 այլ հարցը ինչպես օգտագործել կուտակած ջրային աշխարը հատկապես ամբրանը դաշտերը առանց ջրի չթողնելու համար։ Մեր հանրապետության ջրամբարներում կուտակվող ջրի ֆիզիկական ծավալի ուղի 50%ը Դանդունը, որ 2-3 խոշոր ջրամբարներ տարեկան լցվում եւ դատարկվում են, առած 1 կիլոգրամ հացաթթիկ ստանալու։ Կենտրոնն ը գիտության կոմիտեի ֆինանսավորմամբ իրականացնում է կաթիլային բօրոկման տեխնոլոգիաների արտunăպետության գնահատում։ Գիտականորեն պետք է հիմնավորվի համակարգերի արտunăպետությունը միևնույն ժամանակ բացահայտել թերությունները, որոնք առաջանում են համակարգերի ներդրման ժամանակ։ Մշակված տեխնոլոգիաները արդեն կիրառվում են հայաստանի տարբեր մարզերում։ Այս գործիքները դուրս են գալիս այս սենյակից եւ լինում ենք տային միջավայրում եւ իրականացնում են աշխատանքներ ուսանողների հետ միասին։ Ոուսանողները հենց դաշտում հասկանում են գործիքի աշխատելա ոչ նպատակը։ Բերթի տարածաշրջանի 4-ից 5 գյուղերում ներդրել են խաղուի այգիների կաթիլային ոռոգման համակարգեր։ Ոուսանողները ողբերաբար լինում են մարզերում անձամբ ներդնում իրենց մշակած տեխնոլոգիաները։ Հատկապես գյուղատնտեսության ոլորտում մասնագետը կարևորում է անցումը լասարանայինից դեպի դաշտային ուսուցման։ Այս ճանապարհով ուսանողները տիրապետ դոմեն ամբողջական գործընթացին հետո արդեն անցնում աշխատանքի բարձր արտադրությամբ վահեդավցյան Հակոբ Թումանյան լուրեր